ինչու եք լքել ու ինչով է սա պայմանավորված։ Պատճառը է դա, սա ինչպես հայտնի է, պատճառը դիշեր առաջ հրաժարվել էր վարույթ ընդունել Ռուսաստանի դաշնության դեմ մեր կողմից ներկայացված քաղաքացիական հայցը։ Այդ որոշումը դատարանի վարույթ ընդունելը մերժելու մասին, որ կարգելիք վերակնիչ դատարան, որ հրաժարվել է քննության առնել այն, և անպատշան ողոքի ներկայացնել նաև վերակնիչ դատարան որոշման դեմ ուժգրավեք դատարան, հաշվելով այն հանգամանքը, որ դեռ բարձի ուժգրավեք դատարանի դիրք ունենա, մենք միշտորդել էինք ենթադրել դատականիստը, մինչև ուժգրավեք դատարանը այս կապակցությամբ որոշում կայացնի, սպաս դառնա, թե քաղ հայցը այնուամենայնիվ քննվելու է քրեական գործի հետ միասին, թե ոչ։ Դատարանը հրաժարվեց հետաձգել դատականիստի այդ պատճառաբանությամբ, որից հետո մեզ համար ակնհայտ դարձավ, որ նման պայմաններում, եթե հնարավոր չի լինելու Ռուսաստանի դաշնության պատասխանատվության հարցը որևէ կերպ բարձրացնել, իմաստ չկա առհասարակ մասնակցել այլևս դատականիստերին, որովհետև մեզ համար պարզ է, որ Բելյակովը մեղավոր է, Բելյակովը մեղավոր ճանաչվի անտարածույս, և ակնհայտ է, թե ինչ պատիժ կսահմանվի Բելյակովի նկատմամբ, անկախ նրանից մենք արդեն դատականիստերին կմասնակցենք, թե ոչ։ Հենց այդ պատճառաբանությամբ, հաշվի առնելով, որ անիմաստ է այլևս գտնվել և որևէ տարբերություն չկա, մենք մասնակցում ենք դատականիստի, թե ոչ, ընդհանուր որոշում կայացնես, դուրս գալ դատականիստի դասիչից։ Ինչ վերաբերում է քաղաքացիական հայցին Ռուսաստանի դեմ, ապա հնարավոր բոլոր միջոցներով, բոլոր ազգաններով փորձելու ենք այդ հարցը շարունակել բարձրացնել, որպեսզի, եթե չհաջողենք մեր պետական ազգաններում, կարողանանք հարցը եվրոպական դատարանում բարձրացնել։ Շատ լավ, շնորհակալ եմ մեկնաբանության համար։